Մի փախի։ Ayni maşin. Ayşe. Ben şimdi burada. Bir daha.
Biz bulur votov gnatsinde pigulistan izber. Gülistan'ı ver. Всегда умнее были, у них всегда все запасы, и оружие, и питание, и воды, и все, как Гензе сейчас. На полгода, у них всегда было. Всегда было в каждом крепости. Падаю, кандвела, Борис, кандвела. Падаю, тюле, тунелов, инчор, джур, бан, регалис. Че, тунелчи, тунелок, глибикелка. А, ин, аштараки, мотис, мотнума, мишев, неркев, гетте, гетте, неркев, неркев, Սա որ դարի կառույց է։ Սա երևի հին է, բայց մեր մերիկները 12-րդ դարում վերականգնվել են։ Երևի խաղաղի պայմանները դուրս վերականգնվել են։ Դա արդեն դրա վերականգնումները ուրիշ ձևով կլինեն, մենք չէ։ Բայց ի՞նչ տարա է։ Սուցակով չա, բասարգես չէ, ոնց որ առանձին քո համար մի հատ մասից ելնի, որ անդադ մի շաստի պիտի մռմռաս։ Այդ հայոց երկու։ Չէ, ինչի մռմռաս, պաշտպան ես սա։ Սա դեռ չի գործում։ Պաշտպան ես, որքի ձերդ է։ Սեփություն ա, սա դի պաշտպան է ուղղակի։ Դա դրա համար սա սխարմել են իրար, էլի պատմեսները։ Իրանք իսկ չգիտեին ես սա ստեղերը, հետո դրանց ոչ մի բանում, նայեցեք, էս պոլիտիկարը ո՞վ է։ Սարը չի գովերքում, էս պալերները սա չկան։ Իքնտե չկան։ Հա։ Այնինչ գիտեն, թե չգիտեն։ Գիտեմ, ոչ։ Աշները ճիշտ ագում։ Այնը ամի վայրն է։ Մաննա, ոդին, հա։ Ես սրա շատ 2013 году вот здесь договор. Цари договор Гюлистан. Ну где-то 150. Դրանց հետո մի քանի տարի էլ կգործեր էլ ուզում ասի զավորը։ Հա, չէ, ես ասում եմ որ где-то второй половина ещё 19 века после прихода русских его необходимо сделали. Ես էլ գիշերով մենք Հա, դե Բերթերի, այսպեսի Բերթերի կառուցումը մասսայական բնույթ գրել է 13-րդ դարում։ Ամեն ոպե իմանաց Դամ իմ ջիգաժը հասամոջան մատ քեդի այն արա դու դու քեզ դու քայլի արա ապես հենց մտա տանջատի ապես հենց նայ սամ դա դինզին է չի լուրջ բան եմ ասել նայ նայ ապես Ես դուք վերջինը եք գիտաստեր։ Մանաստիշի։ Մանաստիշի, դա։